2016 ժողովի հասանելի եթե կար փոխի պլան անգերություն ապե ուրեմն ես ու դու մի ուղովը չեն կարա բաբշել մենք ես ոչ չկա գնա տողնել հալալ եթե լներ տենս կնենք լիքու չերնի թե ճամփա ու ճամ ու փողոց լիքի շուն լիքը բոսնուք շատ եք մենք քիչ ենք ես մենակ եմ հիմա ու չկա էլ ոչ մեկ ու տենսը պետք է սաղի թե մենենա ոնց են դիժում պանտաշի վրեն է քերը չկաս դու իրանք են բուժում էլ վերքերը լներ դու կլներ դու իսկ դու վազում ես դեպի փողը լներ դու կլներ դու ես որոզում էի ջոգեյով ակողը դվոր գայց ձեր ուչա ու ջարդեի դրա փողը ողը բացվելա լուսը լիսարքել կացյակը բզելի դուսը սոր աչկեքի մեջ այ կանթակ ու բիրապե որ կույսը դու էլ ում ես ինգեր լիկը ույսը կայլում եմ կաղաքով ապե դեպի գեյմ զոն դզում է ոնց են կոքում դինամիկը մաշտի մեջի ծիմ ռեպ լսող մասա դաժի չէ գիտեմ պետք է որ ես Երևան այլ է պուլ Մերևան բայի կեզի վայլ բայի կեզի վայլ ապե բայի կեզի վայլ բայի կեզի վայլ ապե բայի կեզի վայլ բայի կեզի վայլ ապե բայի կեզի վայլ ապե բայի կեզի վայլ ոբշե չկա ոբշե պրոբլեմ աղջիկի ասում են այդտեղ է կովքեր երազում ապե անում է սեքս այսօր քաղ մասը բռնեց մոտս մի գրամ այսօր ուզում է գա իր մոտս որ երկուսով թե ժայն յաու թե մալիկը որ բացը կայում ապե ջայելների մեջ թե մալիկը թոպաթե որ կլուծան իշտո թեմա իրանք իրանց տեղ էլ ավտեղ է կավայի տանում են մի քանի տարի կալյանք բացի բարդը չոքս կյանք դու ինձ պիտակ լյալիկ բացի սումշկի է ու դու ինձ նեկը մանի սիրում են նկարները տեսոր տեսա ինստագրամ նեկևում թե վերևում երկու տել դիդրապոնի կակա չեմ է թում ապե դեպի ես Եվրոպա ապե Եվրոպա ապե Երևան եսո լիքը լիքը մարդիկ ապե չար եսո լիքը լիքը մարդիկ ապե ապի չար Kezi vail pai kezi vail ape pai kezi vail pai kezi vail ape pai kezi vail pai kezi vail ape pai kezi vail ape pai kezi vail option